2016 թվականի հունվարի 1-ից Վրաստանի խորհրդարանի որոշմամբ ուժի մեջ է մտել բարձրալեռ տարածաշրջանների մասին նոր օրենքը, ըստ որի արտոնությունները սահմանված բարձրալեռ տարածաշրջանների բնակիչների համար։ Պետք է հիշեցնեմ, որ նոր օրենքը դեռևս նախկին 1959 թվականին ընդունված ու մինչև 2008 թվականը գործող օրենքի մասնակիորեն փոփոխված տարբերակն է։ Այս նոր օրենքի հիման վրա օրերս Նինոց Մինդայի Գամբիովը հատուկ մասնագետների կողմից անցկացվեց հանդիպում, որտեղ ներկայացրեցին, թե ինչպես կարելի է էլեկտրոնային ձևով իրականացնել փաստաթղթային գործողությունը։ Օպերատոր վեր գաղտնելուց რატომ არის დახარვეზებული ეს სადღაც რომ ჩანდეს ამისთვის არის ანუ ამას არ შეადარვაქვეყნებ პროდ მოქალაქეს რო აცნობოთ Օրենքի ընդունումը պայմանավորված է բարձրալեր երկրամասերում բնակության սոցիալ-տնտեսական պայմանների բարելավման անհրաժեշտությամբ։ Օրենքի որոշ հոդվածներ ուժի մեջ են մտել նույն թվականի հունվարի 1-ից, մնացած հոդվածների գործնեության հիմքը կդրվի սեպտեմբերի 1-ից։ Այդ մասին ներկայացրեց ինֆրակառույցների զարգացման նախարարության տարածաշրջանային քաղաքական դեպարտամենտի ղեկավար Գյորգի Ցակայիձեն։ Как вы знаете, государство, правительство Грузии приняло закон по поводу высокогорных заселений. И среди этих заселений все селы и город Нинуцминда. И, значит, сейчас идет активный процесс регистрации людей, чтобы они получили статус жителя высокогорного заселения. Этот процесс очень обширный, практически весь муниципалитет, практически вся население получает этот статус. И мы сейчас обсуждаем, как идет процесс, обсуждаем проблемы, связанные с этим процессом. И пока что все идет по плану. Все, значит, требования закона стараемся соблюдать. И надеемся очень, что уже начиная с февраля у нас, значит, большинство населения уже будет получать этот статус, который им предоставит возможность получать разные льготы, разные, значит, бенефиты, так называемые надбавки над зарплатой для учителей, для докторов и для других профессий, которые значит, работают в частном секторе тоже. И мы надеемся, что процесс будет успешным. Օրենքում նախատեսված արտոնություններից օգտվելու համար բնակիչները առաջի հերթին պետք է ունենան բարձրալեռ բնակավայրի մշտական բնակության կարգավիճակ։ Կարգավիճակ ստանալու հիմնական երաշխիքներն են Վրաստանի քաղաքացի լինելը, բարձրալեռ բնակավայրում անձի մշտական գրանցում ունենալը, ու այդ վայրերում մոռացության տարվա ընթացքում 9 եւ ավելի ամիսներ ապրելը։ Գամգեոբամ արդեն կազմավորվել է խորհրդակցական խորհուրդ, որը զբաղվում է բնակիչների բարձրալեռ տարածաշրջանի մշտական բնակության կարգավիճակի շնորհելու հարցով։ Мы ჩვენ სისტემის ფაქტიურად არ წარმოადგენს ვალდებულებას, იმიტომ რომ ჩვენ მოგვაქვს ისედაც ამოაგდებს კონკრეტულად. ასევე რეგისტრაციის დამადასტურებელი ცნობა რომ გითხო, ანუ როდესაც მოაქვს პირადი მონაცემები, ასევე მოაქვს რეგისტრაციის მისამართიც. ესეც ვიცით ანუ სისტემა. Да პირადი ამოაგდებს როცა კომპიუტერი. კი, კი. როცა გაცხადებები და უნდა მომიშნოთ იქ პირადობის მოწმობა. Пиратус номер чацет, цელს чацет, ასევე გამოიძახებთ მონაცემებს. იქ წერია ყველა მონაცემი, რაც არის პერსონალური ამ ადამიანის. Ինչպես գիտեք, կառավարության որոշման համաձայն, ուրեմն բարձալեր շրջաններում քաղաքացիներին կարգավիճակ շնորելու, ընդհատելու, դադարեցնելու եւ վերականգնելու կարգի համաձայն արդեն
ստեղծվել է համապատասխան իրավասու անձանց խորհուրդ, որը արդեն ձեռնամուխ է եղել ուրեմն քաղաքացիների դիմումների ընդունման և այդ կարգավիճակը շնորելու ընթացքին։ Բնականաբար ասեմ, որ այդ բոլոր ընթացակարգ, այդ գործավարությունը ընթանում է էլեկտրոնային կարգով, կա ուրեմն համապատասխան կայք, MMS.gov.gy, այդ կայքի միջոցով ուրեմն իրականացվում են փաստաթղթերի գրանցումը, այնուհետև փաստաթղթերի ուսումնասիրությունը, կոլեգիալ նիստի ներկայացնելը և համապատասխան որոշում ընդունելը, մի խոսքով բոլոր ընթացակարգը տեղի ունենում էլեկտրոնային կարգով։ Բնականաբար այդ ծրագիրը ավելի հստակ յուրացնելու և ավելի հստակ պատկերացնելու, որտեղ դա նոր արարություն է մեզ համար, ավելի հստակ պատկերացնելու համար եկել էին համապատասխան մասնագետներ, որոնք որ բացատրեցին այդ ծրագրի հետ աշխատելու ընթացակարգ մեխանիզմը։ Ասեմ, որ նախ կան այդ խորհրդի իրավասու անձանց խորհրդի մեջ են մտնում ուրեմն մասնագետներ, ապերատորներ, որտեղ որ ապերատորները գրանցում են դիմումները, իսկ արդեն մասնագետները ուսումնասիրում են փաստաթղթերը և ներկայացնում են առնվազն խորհրդի նիստին, և խորհրդը ուրեմն քննարկում է և ընդունում է համապատասխան որոշում, և դրանից հետո արդեն կամգեբելին իր հրամանով շնորում է կարգավիճակ, քաղաքացու բարձրալեռնային կարգավիճակ։ Ուրեմն ասեմ, որ ստեղծված է խորհրդակցական խորհուրդ, որտեղ կան խորհրդի նախագահ, տեղակալ, ուրեմն մասնագետներ, մոնիտորինգի մասնագետ, ինչպես նաև ուրեմն ապերատորներ, որոնք որ ընդունում են դիմումները, փաստաթղթերը գրանցում են, այնուհետև իրականացվում են մնացած գործընթացներ։ Ինչպես գիտեք, ուրեմն կառավարության որոշման համաձայն, ուրեմն եթե քաղաքացին ներկայացնում է դիմում, այդ դիմումը ուսումնասիրվում է ուրեմն խորհրդի կողմից, այսինքն դեր մասնագետները ուսումնասիրում են փաստաթղթերը, եթե փաստաթղթերը համապատասխանում է կառավարության որոշմամբ սահմանված պահանջներին, այնուհետև այդ գործընթացը արդեն ներկայացվում է կոլեգիալ նիստին, խորհրդի նիստին, և խորհրդը նորից փաստաթղթերը լրիվությամբ ուսումնասիրում է և քվեարկության արդյունքում արդեն տալիս է եզրակացություն, որ արդեն շնորել կարգավիճակ, և այնուհետև կամգեբելին իր հրամանով արդեն տալիս է հրաման, որ շնորել կարգավիճակ կամ ընդհատել կարգավիճակը կամ դադարեցնել կամ վերականգնել իվ այլ։ Իսկ այդ աշխատանքները արդեն սկսված են մեր։ Այո, մեր մոտ արդեն սկսված են, արդեն ընդունում են օպերատորները դիմումները և արդեն այդ գործընթացը սկսված է։ Այս նոր օրենքը, որը պետք է գործի բարձրալեռ շրջաններում, մեծ հնարավորություն կտա մեր բնակիչներին ապրելով և աշխատելով այս գոտիներում իրենց աշխատանքի դիմաց ստանալ հավելավճար։ Ռոմելից արի սավալ դեպ ունով։ Ակի դա մտա ուղոս որ մարից։